Ողջում եմ բոլորին այստեղ հավաքվածներին, ուզում եմ իմ ելույթը սկսել մի երգից, որը գրել եմ մոտավորապես 1-2 տարի առաջ, 1.5-2 տարի առաջ, եւ նվիրել եմ այն տղաներին, որոնք հիմա էլ այնտեղ կանգնած են, եւ եթե իրենք այնտեղ չլինեն, մենք հաստատ այստեղ չենք նստի, չենք զվարճանա, չենք վայելի մեր քաղաքը, մեր երկիրը, մեր հարազատներին, երեխաներին, մի խոսքով, երբ բոլոր այն երիտասարդների նվիրված, ովքեր հիմա սահմանին են։ Սուրբ հայրենիքի զինվոր եմ ես, նվիրյալ ու քաջ, նվիրյալ ու քաջ, եւ կանգնած եմ լեռմասից որպես թշնամու առաջ, թշնամու առաջ, ով էր հանդգնի հիմնել եմնել, գրվելու եմ անհանգ, գլխից վերև երկույնը, կռիվ կտա, կտա եւ կյան, բարձր կպահեմ ես քո անունը, քո պատիվը իմ բանակ, ես չունեմ քեզնից քան ոչ մի բան, հարազատ իմ հող, հարազատ իմ հող, եւ դարձել եմ քեզ համար սահման, սիրտս բաբախող, սիրտս բաբախող, ով էլ հանդգնի իմ դեմ ելնել, ես եմ լինելու հաղթող, գլխից վերև երկույնը, կռի կտամ, կտամ եւ կյան, բարձր կպահեմ ես քո անունը, քո պատիվը իմ բանակ, այստեղ բոլորս եղբայրներ ենք, երջում տված իմ որ տղեր, հայոց երկրի պապաներ ենք, եղել ենք կանք ու կլինենք, գլխից վերև երկույնը, կռիվ կտամ, կտամ եւ կյան, բարձր կպահեմ ես քո անունը, քո պատիվը իմ բանակ, բարձր կպահեմ ես քո անունը, քո պատիվը իմ բանակ,